Սամվել, 5 տարեկան ես, չէ՞, ու արդեն անգիր գիտես աշխարհի մայրաքաղաքների անունները, դրոշները եւ այլ բաներ։ Ու հիմա ուզում ենք տեսախցիկի առաջ ապացուցես, որ իրոք այդ ամենը ճիշտ է։ Հիմա մայրիկը ցույց կտա, դու կասես, չէ՞ պատկեր, ապրես, գնացինք։ Սկսենք դրոշներից։ Դու ասա, այս որ դրոշն է։ Արգենտինա։ Մայրաքաղաքը։ Բուենոս Այրես։ Բելգիա, Բրյուսել։ Վատիկան, Վատիկան։ Հունգարիա, Բուդապեշտ։ Ապրես, Սաբոտեցիա։ Բարձր։ Մոլդովա, Քիշինով։ Սա։ Բուխարիա, Սոֆիա։ Ապրես։ Ալշար, Ալշար։ Ռուսաստան, Մոսկվա։ Իսրայել, Թել Ավիվ։ Լեհաստան, Վարշավա։ Իրան, Թերան։ Իռլանդիա, Դուբլին։ Լիտվա, Վիլնյուս։ Իրաք, Բաղդադ։ Սիրիա, Դամասկոս։ Բարձր։ Սիրիա, Դամասկոս։ Այդտենց։ Բարձր։ Դանիա, Կոպենհագեն։ Էստոնիա, Տալին։ Եգիպտոս, Կահիրե։ Լատվիա, Ռիգա։ Հունաստան, Աթեն։ Չեխիա, Պրագա։ Իսպանիա, Մադրիդ։ Չինաստան, Պեկին։ Շվեյցարիա, Բեռն։ Ավստրիա, Վիեննա։ Բրազիլիա, Բրազիլիա։ Մոգոլյան, Ուլանբատոր։ Մարոկո, Ռաբատ։ Շիլի, Սանտիագո։ Իտալիա, Հռոմ։ Ռումինիա, Բուխարեստ։ Իսլանդիա, Ռեյկյավիկ։ Նիդերլանդներ, Ամստերդամ։ Գերմանիա, Բեռլին։ Վրաստան, Թիֆլիս։ Ուկրաինա, Կիև։ Ճապոնիա, Տոկիո։ Կանադա, Օտավա։ Ավստրալիա, Կամբերա։ Անգլիա, Լոնդոն։ Շրիլանկա, Շրջայավարդենե, Պորակոտե։ Շոտլանդիա, Էդինբուրգ։ Լյուքսեմբուրգ, Լյուքսեմբուրգ։ Նորվեգիա, Օսլո։ Ֆինլանդիա, Հելսինկի։ Պորտուգալիա, Լիսաբոն։ Թուրքիա, Անկարա։ Հնդկաստան, Դելի։ Շվեդիա, Ստոկհոլմ։ Ֆրանսիա, Փարիզ։ Բելարուս, Մինսկ։ Ամերիկա, Վաշինգտոն։ Հայաստան, Երևան։ Ղազախստան, Աստանա։ Իսկ սա։ Մանիլա, Ֆիլիպիններ, Մանիլա։ Սա Հավանա։ Կուբա, Հավանա։ Սա։ Մեքսիկա, Մեքսիկո։
Peru, Lima. Etiopía, Addis Abeba. Colombia, Bogotá. Tailand, Bangkok. Kerabakyan Hanra Petuchun Pretoria. Indonesia, Jakarta. Nueva Zelanda, Wellington. Nigeria, Abuja. Congo, Kinshasa. Medio Britannia, London. Uzbekistan, Tashkent. Saudi Arabia, Riyadh. ¿Cuántos años tienes desde Sah Sovore? Mamá no es Sovore, chico. ¿Cuántos años tienes? Աշխարհի ամենամեծ մասը դրոշներով, պետություններով, մայրաքաղաքներով ասացիր։ Ասացիր, որ մայրիկն է սովորացրել։ Որ պետություններում ես եղել։ Իտալիայում։ Իտալիայում ի՞նչ ես տեսել։ Ինչն է տպավորվել Իտալիայի մեջդ։ Սիքստին Կապելան, Կոլիզեին։ O unde քաղաքներում եղել եմ Ֆլորենց եղել եմ Վենեցիայում Ֆլորենցիայում իսկ մայրաքաղաքում Հռոմ Թանգարաններ էլ ես գնացել այնտեղ Հա Որ թանգարանը Սիքստին Կապելայ Ընդեղ ինչ կար։ Ընդեղ կար Միքելանջելոյի հայտնի նկարը Ահեղ դատաստան։ Ուրիշ ինչ պետությունում ես եղել։ Իսպանիայում, Հայաստանում։ Հայաստանում ինչն է տպավորվել մեջդ։ Մասի սարը տեսել ես։ Գառնի Գեղարդն էլ Հավանել ես Գառնի Գեղարդը Սևան եղել ես Հա Լողացել ես Խի վախենում ես ջրից Բա Հայաստանը որ մի տեղը կուզես լնես Խորվիրապ Ինչ Տաթևի վանք եղել ես Բայց գնալու Չէ, բայց գնալու ենք Ծաղկաձոր եղել ես, չէ Ծաղկաձորի ի՞նչն ես հավանել Ծաղկաձորի Կեչարիսի վանք Կեչարիսի վանքը հավանել ես Ինչ ես նստել Ինչ Ինչ ես նստել Ծաղկաձորում ի՞նչ ես նստել։ Ճոպանուղի։ Ինչ որտեղ ես ճոպանուղում ես դեմ։ Համել ճոպանուղի նստել եմ Թիֆլիսում, Վրաստանում։ Որ երկիրն է քո համար ամենասիրունը։ Այդքան երկրներ ես եղել։ Հայաստանը որ տեղում է։ Առաջին Իսպանիայից էլ պատմեց Ինքը ֆուտբոլի էլ է գնում Ես սկսեի բանել ինքը Իտալիան չպատմեց Սիքստինս կապ բանը Սուրբ Հազարը Սուրբ Հազար կզին Վատիկանում չէ Վատիկանը ես եղել չէ Անտեղ ի՞նչ ես հավանել Ընդ
Այնտեղ ես Սիքստինգստի կապելան։ Իսկ Ֆլորենցիայում ինչ ես տեսել։ Իսկ Ֆլորենցիայում տեսել եմ Դավիթը։ Դավիթի արձանը։ Ո՞վ է քանդակել։ Քանդակելա Միքելանջելոն։ Իսկ Վենեցիայում ո՞ր կղզին են գնացել հայկական։ Սուրբ Խազար կղզին։ Դե թանգարաններում ինչ ես տեսել։ Այվազոսկու նկարները։ Դու եղել ես հայկական ո՞ր կղզում։ Սուրբ Խազար կղզին։ Համանել ես այնտեղ։ Լավ է։ Տեսել ես ո՞ն նկարները այնտեղ։ Այվազոսկու։ Մեծ հայ նկարիչ։ Մեծ հայ նկարիչ Այվազոսկու։ Ծովանկարիչ։ Ծովանկարիչ։ Իր հայտնի նկարը ո՞րն է։ Իներոր տալիկ։ Իսկ Ֆլորենցիայում ինչ արձան ես քանդակներ ես տեսել։ Դավիթը։ Ո՞վ է քանդակել։ Միքելանջելոն։ Էլ ինչ քանդակներ ունի Միքելանջելոն հայտնի։ Ներաշրապ ու բարադատերապ։ Իսկ Վատիկանում որ Սիքստինսկա կապելլա եմ տեսել ես հայտնի նկարը իր։ Հեղը դատաստան։ Հիմա որ պրծնենք մամային կասես թող քեզի տանի Սասունցի Դավիթի արձանն էլ տեսնես։ Տես որ Դավթի արձանն է սիրուն։ Հիմա սեղանին դրված է մի գիրք, որտեղ պատկերված են դինոզավրները։ Միլիոն թվարկություն առաջ ասում են եղել են դինոզավրները։ Հիմա կարաս ներկայացնես որը որ դինոզավրն է։ Այսի մեզոզավրը։ Ինչ չարտից ես դու։ Այսի դիմիտրոդոն։ Արիզոնոզավրը։ Էուպարկերա։ Զբաստե պաստազով։ Ինչ։ Զբաստե պաստազով։ Գերերազավոր։ Պլաչիոզավոր։ Սելոֆիզիս։ Շենանով տերպետենոզավոր։ Դիլոֆոզավոր։ Պլեժոզավոր։ Ալոզավոր։ Կրիոլոֆոզավր, մոնոլոֆոզավր։ Բարձր։ Գուանիլուն կարոլ ջինոզավր։ Բրախիոզավր։ Բրոնտոզավր, ապատոզավր։ Կամարազավր։ Diplodoc. Колючий амаргозавр. Стегозавр. Кентрозавр. Теродактиль. Орнитолещ. Ցերատոզավր, դարվազավր, կոմսոգնատ, արխեոպտերիքս, իգուանադոն, յուտարապտեր, գիլոզավր։ Հիմա թռչունները։ Ռադոշնի տուկան։ Հաջորդը։ Չորնի լեբիդ։ Հաջորդը։ Վինչինոշնի գոլու։ Դլինախոսնի ткач։ Ֆլամինգո։ Բելա սովա։ Մարաբու։
Galubanushka. Baradach. Kakadu. Sha? Kalao. Калибри, мандаринка, голубоножка, киви, белая сова, гуаци, фламинго, индюк. Marabu. Aragil, Aragil'in gidez. Aragil'i gidez. Çek hezi Aragil'in haberi. Gidez.